Առաջինն է հավատալ, որ դու կարող ես։ Խորհրդային Միությունը փլուզվել էր, նոր ազատ անկախ Հայաստանն էր եւ արդեն կային ազատ շուկայական հարաբերություններ եւ պահանջարկ կար, որ կազմակերպությունները ունենային իրանց գովազդները, պատրաստվեին լուսավորվող տառեր, լոգոտիպներ, ցուցանակներ։ Հասկանալով այդ անհրաժեշտությունը հիմնվեց Art Global-ը։ Փորձում ենք, որ մեր տեխնիկական բազան, մեր սարքավորումները լինեն այնքան եւ այն որակի, որ մենք կարողանանք մեր հաճախորդի պահանջարկը եւ բարձր որակը ապահովենք։ Հասկանալի է, որ ցանկացած բիզնես իր զարգացման ընթացքում միշտ ունենում է ֆինանսական աջակցման խնդիրներ լուծելու փուլեր, եւ մենք ուսումնասիրում ենք հայկական շուկայում, թե որ ֆինանսական կազմակերպության հետ կկարողանանք ավելի արդյունավետ համագործակցել։ Մեր հանդիպումը Arm Leasing-ի հետ կատարվեց Էքսպոյի շրջանակներում։ Օգտվել ենք ծրագրերից, որոնք նախատեսված էին հենց կին գործարարների համար։ Անկեղծ դա շատ հաճելի էր ու ես շատ գոհ եմ ու հպարտ եմ, որ կարողացա լինելով կին գործարար նպաստել իմ կազմակերպությանը ու գտնել հայաստանյան շուկայում լավ ֆինանսական աջակցություն Arm Leasing-ի շնորհիվ։ Կարծում եմ, որ հիմա բավականին բարելավել է միջավայրը եւ կին ձեռներեցների համար եւ առհասարակ մեր բոլոր ձեռներեցների համար ավելի նպաստավոր է դարձել միջավայրը։ Ցանկանայի փոխանցել հատկապես կին ձեռներեցներին, սկսնակ ձեռներեցներին, որ երբեք չկասկածեն իրենց ուժերի վրա, եթե մարդ ունի նպատակ, ունի երազանք եւ գտնում է, որ այն ծառայությունը եւ այն արդյունքը, որը ինքը ուզում է տա, անհրաժեշտ է եւ կարեւոր է, անպայման պետք է ինքը գործի եւ իրականացնի իր պրոյեկտները, երազանքները եւ նպատակները։